Գեղարքունիքի մարզի երաժշտական և արվեստի 11 դպրոցի 35 մանկավարժ վերապատրաստվում է զարգացնելու հաշմանդամություն ունեցող երեխաների հետ աշխատանքի հմտությունները։ Երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնը, երաժշտական և արվեստի դպրոցներում ներառականության ապահովմանն ուղղված դասընթացներ ծրագիրն իրականացնում է Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի նպատակն է, որպեսզի մանկավարժները ստանան համապատասխան գիտելիքներ աշխատելու բազմազան երեխաների հետ։ Մենք ունեցանք տարբեր թեմաների շուրջ դասախոսություններ, շրջակա միջավայրի հարմարեցում, հոգեբանի հետ հանդիպում ունեցան, ծնող-երեխա, մանկավարժ հարաբերությունների մասին, երեխաների բազմազանության մասին և այլ կարևոր թեմաների շուրջ։ Մանկավարժը կարող է երեխայի մեջ բացահայտել այնպիսի ուժեղ կողմեր, որոնք տեսանելի չեն նույնիսկ ծնողին։ Մշակութային կրթությունը հաշմանդամություն ունեցող երեխային ինքնարտահայտվելու, ստեղծագործական կարողությունները դրսևորելու և հասարակությունից չմեկուսանալու հնարավորություն է տալիս։ Գեղարվեստական կրթությունը պետք է հասանելի լինի ցանկացած երեխայի, և մանկավարժի գործն այս հարցում ամենապատասխանատուն է։ Մենք մոտեցման ձևերին ծանոթացանք խոսքի, գործողությունների, հոգեբանական ժեստերի միջոցով երեխաներին ներգրավելու մեր գործընթացներին, մշակութային կյանքին, որը խիստ անհրաժեշտ է արդի ժամանակներում։ Ներառական կրթության առանձնահատկությունների, մեթոդաբանության, մանկավարժական էթիկայի վերաբերյալ տեսական գիտելիքներն ամրապնդվում են գործնական աշխատանքներով։ Ծրագրի երկրորդ փուլում տեղի և միջազգային մասնագետները մանկավարժների համար կանցկացնեն հատուկ դասընթացներ։ Անահիտ Կարեյան, լուրերի համար։